Բարի երեկո, հարգելի հյուրեր, սիրելի ունկնդիր։ Այսօրվա համերգը նվիրված է կոմպոզիտոր Դավիթ Հալաջանի 50-ամյակին։ Բեմ է հրավիրվում Հայաստանի Հանրապետության Մշակույթի Նախարարության Ժամանակակից Արվեստի Վարչության պետի տեղակալ Սեյրանուհի Գեղամյանը։ Բարի երեկո, սիրելի բարեկամներ, մենք այսօր հատուկ առիթ ունենք ողջունելու և շնորհավորելու մեր սփյուռքահայ հայրենակցին Դավիթ Հալաջյանին։ Եկեք կափահարենք մաեստրոին և հրավիրենք մեր։ Ես գիտեմ, որ սիրելի մաեստրոյի համար ավելի հուզումնալի է այս պահը, որովհետև Սփյուռքում ապրող արվեստագետի համար հատուկ երջանկություն է լինել հայրենի հողի վրա և իր ստեղծագործությունները ներկայացնել հատկապես հայրենի ունկնդրին։ Գիտեք, ես երկու օր առաջ լսեցի մաեստրոյի խոսքը, որ հեռուստացույցով ասաց, որ իրեն մեր կոմպոզիտոր Աշոտ Զոհրաբյանը նվիրել էր երկու փոքրիկ ծիրանիծար, որոնք թեպետ ծաղկում են Շվեյցարիայի Բարեբեր հողում, բայց պտուղ չեն տալիս։ Ես շատ սիմվոլիկ նկատեցի այդ օրինակը, մաեստրո, և հետաքրքիր է, որ հասկանալի է, որ պիտի պտուղ տան անպայման հայրենի հողի վրա, ինչպես որ արվեստը, ինչպես որ մարդը ինքը, բայց մի բան մխիթարիչ է, որ դուք ասեցիք, որ շատ գեղեցիկ ծաղկում են և բուրում են։ Ես կարծում եմ, որ այդ գեղեցիկ ծաղիկները և բույրը դա նույնպես սիմվոլիկ է և դա հայ ժողովրդի գեղեցկությունը և յուրահատուկ բույրն է օտար աշխարում։ Շնորհակալություն դրա համար, որ դուք դառնում եք։ Ես հաճելի հանձնարարություն ունեմ Հայաստանի Հանրապետության Մշակույթի Նախարարի անունից հրապարակել հրամանը, որ հիմա պիտի կարդամ ձեզ համար։ Հայ ազգային երաժշտարվեստի զարգացման գործում ունեցած նշանակալի ավանդի համար, ինչպես նաև ծննդյան 50-ամյա հոբելյանի արդիվ, հրամայում եմ կոմպոզիտոր Դավիթ Հալաջյանին պարգևատրել Հայաստանի Հանրապետության Մշակույթի Նախարարության ոսկե մեդալով։ Մշակույթի նախարարության տիկին նախարարի անունից և թույլ տվեք նաև ձեր անունից շնորհավորում եմ պարոն Հալաջյանին ծննդյան 60-ամյակի արդիվ։ Մենք որ պիտի հաճույքով ունկնդրենք, շատ ավելի կընդլայնի մեր իմացությունները մաեստրոյի
Եվ մարդկային, եւ ստեղծագործական որակների մասին մաղթում եմ լավ երեկո եւ հաջողություն, շնորհակալ եմ։ Եվ 60-ամյակ անվանման կնշենք մայստրո Էստերկա։ Սրտակին շնորհակալություն։ Մեր մշակույթի նախարարությանը շնորհակալություն ձեզ բոլորին, որ այստեղ եք, երախտապարտ եմ և հուզված, շնորհակալություն։ Ստեղծագործությունը գրվել է 1996 թվականին և հենց նույն տարին առաջին անգամ կատարվել է հեղինակի ղեկավարությամբ, որից հետո ինքը որոշ փոփոխություններ է ունեցել պարտիտուրի մեջ և մենք այսօր, այսինքն 98 թվականից հետո եղել է այն պարտիտուրը, որով մենք այսօր ստեղծագործությունը հնչեցնել ենք։ Մեսա Դիլումինեն իմ կարծիքով որպես ժամանակակից կոմպոզիտորի ստեղծագործություն պետք է բնորոշել որպես շատ երջանիկ ստեղծագործություն, քանի որ նա գրված օրվանից անընդհատ կատարվում է։ Կատարվում է թե հայ երաժիշտների կողմից և թե արտասահմանցի բազմաթիվ, այսինքն Եվրոպայում շվեցարացիներ, ֆրանսիացիներ բազմաթիվ անգամ կատարել են։ Մեսան կառուցված է 15 մասից, ինչպես հիմնականում բոլոր լատինատեքստ մեսաները, ասեմ իդեպ, որ սա լատինական տեքստով գրված հայ կոմպոզիտորի կողմից առաջին մեսան է։ Բաժինները ուրեմն Կիրիե, Գլորիա, Կրեդո, Սանկտուս, Բենեդիկտուս և Ագնուս Դեի, Գլորիան և Կրետոն, ինչպես գիտեք, արդեն իրենք բաժանված են ենթաբաժինների, գրված է ուրեմն կամերային երգչախմբի, կամերային նվագախմբի և երկու մենակատարների համար, սոպրանո և բարիտոն։ Մեսա երաժշտական լեզուն ընդհանրապես կարծում եմ Դավիթ Ալաջանի երաժշտական լեզվին բնորոշ են հայկական բավական խոր արմատները պարուրված եվրոպական նուրբ ճաշակով։ Եվ անշուշտ, եթե Դավիթ Ալաջան, ուրեմն երգչախումբը ես կարծում եմ, որ նրա առանձնահատուկ ուրեմն բացառիկ կողմերից է, նաև այս մեսայում կենտրոնական դերերից մեկը ունի երգչախումբը, կամերային երգչախումբը, Հայաստանի պետական կամերային երգչախումբը, որը այսօր մեզ հետ կերկի, ինչի համար մենք շատ ուրախ ենք և շնորհակալ։ Իրենք միշտ Ռոբերտ Մրկյանի հետ հնչեցրել են Դավիթ Ալաջանի ամենատարբեր ստեղծագործությունները, այսինքն ես կարծում եմ, որ Դավիթ Ալաջանի այս նուրբ գույները առանձնահատուկ բացառիկ են հնչում այս երգչախմբի կատարմամբ։ Այս ստեղծագործության բնորոշ հատկանիշներից մեկն էլ նա է, որ սա այն ստեղծագործություններից է, որ երաժիշտները հաճույքով են կատարում։
այս կալը։ Mm-hmm.